փոխանակ մենք պայքարողներս ասենք թե թռազներ այն օրը մեկին կարդում եմ գրել ցուցանողները գործանելու փոխարեն ցուցանողները ուզում եմ ասեմ որ սիրելներս նախ այդի ցուցանը չի ինձի չէ վերաբերում ընդհանուր արաբարական դա պայքարը պայքարի մի ձև է բողոքի ակցիաները դա պայքարի մի ձև են երբ որ քաղաքացիները իրավունք ունեն հնարավորություն ունեն բարձրացնելու իրենց անհամաձայնությունը կնգրած կոնկրետ տվյալ գործի տվյալ պրոցեսի նկատմամբ այս պարագրաֆում Արցախի հանձնելն է Հայաստանում Հայաստանի տարածքով միջանցքի տրամադրումն է իրանցի դեպքերն է համանազատման մի խոսքով գործ ընթացն է ձեր առած գործը կներեք էլի ձեր առած գործը որը որ ձեր փախուստը ձեր վախկոտությունը պետք է ասեմ սա ասեմ մեծամասամբ համատարած վախկոտներ են համատարած համատարած այս աստիճան վախկոտ Ես ասում եմ, կոտան շոր հերոսները կային պատերազմի դաշտում, տեսել ենք խոսքս նրանց մասին չի։ 44 օրյա մասնակցած կամ էլի մարդիկ կային, որ ասենք չեն մասնակցել, բայց իրենք վախոտ չեն նորմալ մարդիկ։ Բայց այս մեծամասնությունը, ովքեր որ ասենք մեր պայքարին անուն է դնում, հա։ Այդ մեծամասնությունը, բայց եթե դրանց մեջ մեկը կա, որ ասենք ինձ ասեն ինչ ես չախարանջան ինձ վախոտ ասում, հա ես դեզի վախոտ եմ ասում, դուք վախոտ եք, դուք փախած եք։ Ենկալն են բիզնեսմենները, կելն են չգիտեմ ինչ, դուք փախած վիճակ եք, դուք ճայլամիպես ձեր գլուխը կողել եք հողի մեջ, դուք չեք տեսնում խնդիրը, մտածում եք խնդիրը ձեզ չի տեսնում, կներեք, բայց խնդիրը ձեզ լավ էլ տեսնում է, լավ էլ ձեզ չեմ ասի, կոպիտ բառ չասեմ, այստեղ ձեր առած գործի հետևանքները մենք տեսանք, ես անձամբ ես հիմա վայելում եմ, այսպես ասած, ձեր առած գործի հետևանքները Եվ այստեղ կանել անուն դնել պայքարողներին անշուշտ ոչ բոլոր ով որ այսօր փողոցում են ոչ բոլորն են անգեզ նկատառումներով անգեզ բայց չի կարելի դնել նույն արշունով բոլորին չափել տեսեք հիմա ես որ ասում եմ վախկոտ ասում եմ բացարձակ մեծամասնություն չեմ ասում բոլորը որովհետև իսկապես դա մարդիկ կա օրինակ վախկոտ չեն ուղղակի ինչ-ինչ պատճառներով իրենց մոտ չի ստացվում կամ փողոց դուրս գալ կամ Մի խոսքով մի ծառայում է իտեղ իր գործն անում ինչ որ է բայց այս մեծամասնությունը ես արդեն շփվել եմ վախկոտ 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 Ալիևը ցավոք դա բերեց մեզի շփասրեց ուզեք թե չուզեք հիմա Նիկոլով Վարես թե առանց Նիկոլա արես բերեց շփասրեց մեզի եւ մենք հլը պետք է այս խարանը մեր ճակատից մաքրենք տղամարդկություն ունենանք մենք այս խարանը մեր ճակատից պետք է մաքրենք ուսուսի տան պետք է մաքրենք Եվ հետ ճիշտ չի որ մարդկանց փորձում են պիտակավորել առավել եւս որ էլ եմ ասում այդ դուխը չունեն բացի իրենք իրենց տակ տեղերը նստած ստատուս գայելուց կամ մեղնաբանություն գայելուց ավել բան չունեն բայց ձեր վախի համար ոչ մեկ ձեզ բան չի ասում չենք ասում ձեր կանանց փեշերի տակից դուրս եկեք կներեք արվազանց համար ոչ մի բան չենք ասում չեք պայքարում ձեր իրավունքն է դուք գիտեք ես Ես ուզում եմ, որ իմ երեխան հայրենիք ունենա, երգիր ունենա, ուրիշ երգ չունեմ ես։ Չունեմ, ես չունեմ, հստակ է, ես ուրիշ հայրենիք չունեմ, ուրիշ երգիր չունեմ։ Սա է, պետք է պայքարեմ, ինչքան որ կարող եմ, լավ ավադա, պետք է պայքարեմ, որպեսզի իմ երեխաները վաղը ունենան երգիր, ոնց որ իմ հայրն է պայքարել, իմ պապն է պայքարել, այսպես ես պետք է պայքարեմ։